Գրոչի ավարտվել նոան կրկին տիրեց գնդակին եւս մեկ փոխանցում Ալեքսանդր Կարապետյանը ասավ Պավել Կիրիենկո Լավ միացրեց Ալեշանդր Օլիվերային Օլիվերայի եւս մեկ փոխանցում Տուգանայի հրապարակ ներարկել թիմին նոան երկար սպասել չտվեց այսինքն նոայի ֆուտբոլիստները երկար սպասել չտվեցին վտանգավոր էր ստացվում է որ 4-րդ անընդ մեջ խաղում արդեն Սևանի Սարգիս Շահինյանն է իրացնում Տուգանային եւ այստեղ խորքից փոխանցում հետևեց առաջ սխալվում է Վսեվոլոդ Երմակովը եւ տեսեք շատ կոպիտ ընդունեց գնդակը Մաքսիմ Մայրովիչը Քրկին Գոմեշ փոխանցում Տուգանային հրապարակ երկու ժամանակ դարձավ ու եղինակ Ալաքյան արվացում է պատիր վրա է ընդունում գնդակը Իսա Լավ տեղափոխություններ, բայց տեսեք որքան արագ է Սանա Գոմեշ։ Անդրե Օլիվերան մասնավորապես փակեց խաղանկերոջ դիրքը։ Գրիենկո Անցավ Ռուդիկ Մկրտչյանին, շարժվեց կենտրոն, արվացի դիրք է փնտրում Գրիենկոն, արված եւ գոլ! Փայլուն գոլ եղիրակ է դառնում Պավել Գրիենկոն, ինչպիսի անցում կատարեց այս ֆուտբոլիստը։ Եզրից ինչպես շարժվեց դիտեք անվերջ կարելի է դիտել ասեք քանի ֆուտբոլիստ հավաքեց իր վրա եւ աչով ուղակի գնդակը հարեց ֆանտաստիկ գոլ էր Փայլուն ուղակի ամեն ինչ արեց 13 համարը նոյ այս դիրքից շատ ավելի գեղեցիկ կպավորություն է այո հրաշալի հարված էր եւս մեկ անգամ դիտեք գոլը Պիսի հարված կատարեց Պավել Գրիենկո։ Այո, փակ էր Վսեվոլոդ Երմակովի տեսադաշտ։ Բայց եթե լիներ դարպասային գծի վրա կարողանար արձագանքել։ Գրացված է անկյունայինը, ցավ գնդակը։ Ինչպես միացրեց գրոհին։ Հարվածել է պետք եւ 2-0 ոչ ոչ ինչպիսի գրո անցկացրեց նոան դա մեկ անգամ միտքս կրկնեմ նման դիրքում այսպես երկար է պատրաստում Արատը Մալաքյան արված դարպասին ու կրկին անաջող ավելացրել փոխանցում հեռավոր դարպասազողի ուղությամբ վտանգավոր է եւ առաջ պրեսինգի Արատը միգուցե եւ Չեղքերը չի կարողանա փակել Սանա Գոմեշը ձախ եզրով նետվում է առաջ փոխանցում եւ գոլ 2-0 Սանա Գոմեշն է դառնում գոլ եղինակ փոխանցում էր կատարում կարծես բայց գնդակը հայտնվեց դարպասում ստացվեց հարված շատ ակտիվ էր Սանա Գոմեշը առաջին կեսում անընդհատ ճղում էր այս եզրը Լարվածության մեջ էր պահում պաշտպանեց, փոխարինման մտածողան բրավոն չհասցրեց փակել։ Իհարկե պետք է հանուն արդարության նշել, որ այս գնդակը սա ինքնագոլ էր բարեկամներ, սա ինքնագոլ էր։ Ոչ գրավեց դարպասը, տեսեք։ Եկավ գնդակը։ Պարզ իրավիճակներում, ինչպես են սխալ։ Ակն այդ չի ասում։ Խոան բրավոն ինքնագոլ էր եւ այս գոլը չի կարելի մեղադրել իհարկե։ Վսեվոլոդ Երմակով ես նշեցի, որ սա նրա գնդակն էր, բայց չէի նկատել, որ ինքնագոլ էր։ Երկար փոխանցում Սիլուոյի ուղությամբ Սերժ Դեբլեն արված է փրկել այս խաղը։ Նվազագույն է։ Այսպես են խլում գնդակը նոյի ֆուտբոլիստերը եւ նետվում առաջ 3-3-ի դեմ 4-րդ ֆուտբոլիստը նահանջեց Իվան Դիասը Պետրոս Ավետիսյանն է արվածում Մրցաշարային աղյուսակը եւ վտանգավոր էր Ուծե եւ այդպես էլ շարունակի Գունկոյի թիմը մինչեւ առաջնության ավարտը Հարված, եւս մեկ հարված եւ գնդակը հայտնվում է դարպասում, այսպիսի հախուռն գրո Դիաս Ալաքյան
Հարված Կամարով փոխանեցին Ալի Կարաքելյանին եւ Գոր Մալաքյանին վտանգավոր էր Իվան Դիասը Մարկարյան եւ գոլ 2-2 Պետիսյան արվածում է Պետրոս Ավետիսյանը պատը մեղմեց Արվացի ուժգնությունը այնտեղ արդեն պաշտպանները տեղում էին Պայրելի Տուգանային նրա պարակում է արված փրկվեց Արարատը Ինչպես եւ առաջին խաղում այսօր էլ Եդգար Մալաքյանը դարձավ գոլյեղինակ վտանգավոր է Օբուլիչ Արված էր սա Ուան բրավո միացավ գրոհին Մանոյան կրկին փոխանցում Աչեզեր բրավո բարձից Տուգանային է ուղարկում գնդակը Խուան բրավոն Եվ փրկում է Գրիգորի Մաթևոսյանը, Արարատը կարող էր հաղթանակ կորզել